Hi, my dear. Merhaba, Barikcan. Sizin de. Lovely'iniz, love Barikcan'ınız. Ba, sen orada ne tutun? Gün akşam başka gün. Gün akşam? Love. Ancak şuna kavur. What is this? Little John? What's this, Thomas? Love and Girashit. What's going on? What's going on? What's going on? Little John. Are you around and get out of the hospital? I'm here to see you. Արդեն լուրջ շատ եմ անհանգստանում, չքան ժամերը երկարում է, այդքան ավելի շատ եմ անհանգստանում. Այդպես ինձ պարապ մնալն է ճիշտ չի, մի բան պետք է արվի։ Պետք է հաստատ։ Լավ, թոլյով էլ ենք իր աշխատի հետ խոսա, տնենք ինչ ասում։ Աբոյի բոլոր գործերով ես եմ զբաղվում։ Իսկ ինչ վերաբերվում է բիզնեսին, ես ամեն ինչ գիտեմ։ Ինքը այդ հարցում ինձ արտոնություն է տվել։ Իսկ վերջերս ինքը առհասարակ գործերով չէր զբաղվում։ Ինչու՞։ Ընտանեկան խնդիրներ ուներ և գերադասեց անձնականը կարգավորել։ Ու ոնց որ կարգավորեց։ Համենայն դեպս որդին ասաց, որ իրենք միասն են հարսանիք գնացել։ Այո, իրար հետ են եկել։ Ժամը քանիցն էր։ 5:30-ին եկան ռեստորան։ Ռեստորան։ Այդ օրը մենք շատ կարևոր հանդիպում ունեինք, և կամ ես պետք է ներկա լինեի, կամ Աբոն։ Իսկ ես հարգելի պատճառներով չէի կարող գնալ, և գնաց Աբոն։ Եվ միանգամից եկավ ռեստորան, զաղ չեկավ։ Այսինքն Աբոն զաքս չի եկել։ Ոչ, ինքը միանգամից եկավ ռեստորան։ Լավ, իսկ երբ գնաց, նկատի ունեմ երբ երեխային տարավ, դրանից հետո որևէ տեղեկություն ունեք։ Աբոն ինձ ասաց, որ երեխային տանում է տուն, հետո պետք է մտնի օֆիս, ինչ-որ կարևոր թղթեր, ֆաքսանի և հետ գա։ Իմ հաշվարկով մեկ ու կես ժամից պետք է լինի ռեստորան։ Ռեստորան։ Այնուհանդերձ ես չեմ հասկանում, ինչու չեք զանգել։ Դա իմ հարսանիքն էր և ես էի ուշադրության կենտրոնում։ Մեկ րոպե էլ ժամանակ չունեիք, որ զանգեիք։ Ունեի, բայց քանի որ որդին և կինը ներկային հարսանիքին, ես հանգիստ էի։ Հանգիստ էիք։ Դե Լևոնն էր անընդհատ զանգում։ Իսկ նույն Լևոնին դուք չհարցրեցիք, թե Ալբերտը ինչու՞ չեկա։ Ոչ, ես Աբոյին շատ լավ եմ ճանաչում և դրա պատճառով չհարցրեցի։ Պարզ է, ես արդեն կարող եմ գնալ։ Առայժմ այո։ Հուսով եմ
Ալբերտը շուտով կգտնվի։ Ես դրա համար ամեն ինչ կանեմ։ Ես կխնդրեմ գոնե հիմա ոստիկանության գործողություններին չխառնվեք և թույլ տաք, որ մենք ամեն ինչ անենք։ Լավ։ Չաղավ տղա ջան, դու իրանք չունես ես խեղճանալու, լմերդ հավաքի քեզ։ Հանց հավաք եմ ընկերաշպ, անհիմաս տանում ես տա սպասումը, թե ինչին եմ սպասում ես էլ չգիտեմ։ Ու ամենավատ էն է, որ ինչքան ժամանակը անցնում, այդքան ավելի շատ եմ հասկանում, որ կորցնում եմ Ալբերտին։ Ինձ լսել է տղա ջան, ինչ որ պետք է դու արդեն արել ես, այսինքն որ հայտնել ես ոստիկանություն, այդ քո ամենաճիշտ որոշումներից մեկն է եղել։ Հիմա ինձ հետաքրքրում է մի բան, դու Աբոյի հետ կապված ինչ որ տարօրինակ զանգեր, ինչ որ մարդիկ, որոնց հետ ինքը հաշվում ունեցել, տենց բան լսած կաս։ Չէ, ընկերաշխատ, նման ոչ մի բան։ Լևոն ջան, ես շատ կարևոր է, մի հատ լավ հիշի էլի։ Չէ, հաստատ չի եղել, չնայած… Ինչի չնայած։ Ալբերտը միշտ էլ ասել ավան ինքը շատ թշնամիներ է ունեցել, բայց ես վերջերս չգիտեմ, ոչ մի բան չի եղել։ Լևոն, իսկ հարսանիքի ժամանակ Ալբերտը խմում էր։ Չեմ հիշում, ընկեր Աշոտ, չնայած Ալբերտը դուրս գալուց առաջ ասեց, որ մի բաժակ է խմել, թե ինչ արել ու գնում է կգա։ Այսինքն խմած չէր։ Չէ, խմած չէր, բայց ընկեր Աշոտ, մի բան էլ կա, որ ես պիտի ձեզ ասեմ։ Ինչ։ Ես հարսանիքից առաջ ես մեր շատ մեծ պատմության մեջ է ընկել։ Ինչ պատմություն։ Տղեք, սենց կանգնելով բան դուրս չի գա։ 100% ճիշտ է։ Լավ, բայց ինչ անենք։ Ինչ անենք, պետք է մանգանք հենց ստեղից։ Ճիշտ է, ինձ ա թվում, որ հենց ստեղից պիտի սկսենք մանգալը։ Հանա հեռախոս նահանջատած չներ, կասենք տղեկին մի բան կանեի։ Արդեն շեղվեցինք դիկ, գոնե սենց մեր գոնեն հենց լներ, փաստացի մարդը չկա, պետք է իրեն գտնենք ու վերջ։ Ինչ եք եկել։ Արի, ես ուզում եմ Լևոնին տեսնեմ։ Ինչ են, եթե… Արի, ոչ ման մի ասա, լավ։ Ես ուզում եմ Լևոնին տեսնեմ, ուզում եմ իրա կողքը լինեմ։ Արջան ճիշտ ասում, Միլենան, գուցե մեր այց ինչ-որ կերպ թեթևացնի Լևոնին։ Երեխեք ջան, Լևոնը հիմա շատ խառն է, ու չեմ կարծում, որ ինքը ուրախ կլինի ձեր այցի համար։ Ուրախ կլինի, թե ոչ, ամենայն դեպս, արի, իսկ իրանք երկար են մնալու այստեղ։ Չգիտեմ ինչի։ Ուղղակի հարցնում եմ։ Լավ, երեխեք ջան, եկեք ներս գնանք, մաման ու գործության են տեղում։ Իսկ Լևոնը որտեղ է։ Լևոնն էլ ընկերաշուտի հետ է խոսում սենյակում։